Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչության եւ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտի կողմից իրականացված մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ պլանավորված քնչական գործողությունների արդյունքում բացվել է որ մի խումբ անձինք շահադիտական նպատակով երկու եւ ավելի անձանց անօրինական միգրացիան կազմակերպելու դիտավորությամբ նախնական համաձայնության գալով Երևան քաղաքում գործող touristakan գործակալության ղեկավար կազմի հետ կատարելով դերերի բաշխում յուրաքանչյուր անձի հաշվարկով 2010-ից 202 1000 ԱՄՆ դոլարի դիմաց կազմակերպել են Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիների անօրինական մեկնումը Օտարերկրիապետություններ եւ Շենգենյան համաձայնության երկրներ։ Այդ նպատակով մեկնող անձանց անվամբ պատրաստելով աշխատանք ունենալու աշխատավարձի չափի այլ եկամուտների անշարժ ու շարժական գույքերի վերաբերյալ կեղծ փաստաթղթեր, որոնք ներկայացվել են Հայաստանի Հանրապետությունում եւ արտերկրում գտնվող իրավասու մարմիններին։ Նախագահությունն ընդհանցում քրեական վարույթի ճերճանակներում անօրինական միգրացիայի կազմակերպում զբաղվող հանցավոր խմբի անդամների բնակարաններում ավտոմեքենաներում ինչպես նաև ቱริստական գործակալությունում կատարված խոզարկություններով հայտնաբերվել եւ վերցվել են բազմաթիվ կեղծ քանիքներ, դրոշմներ, փաստաթղթեր, փաստաթղթերի պաստադղթեր, դատարկ ձևանմուշներ, օտարերկրյա պետություններ անօրինական մուտքի թույլտվություն ստացած մի քանի տասնյակ քաղաքացիների կողմից վճարված առանձնապես խոշոր չափերով գումարների վերաբերյալ գրառումներ, ապառնակող նոթ Հատկանշական է նաև այն, որ հանցավոր խմբի անդամներն իրենց հանցավոր մտադրությունն ավարտին հասցնելու համար չեն խորշել նույնիսկ պետության ղեկավարությունն ու միջազգային վարկանիշնեապես ախտարող այնպիսի կեղծ տեղեկություններ ներկայացնելուց, ինչպիսիք են քաղաքական հայացքներով պայմանավորված անձանց որոշ խմբերի նկատմամբ Հայաստանի հանրապետությունում քաղաքական հետապնդումների ընթարկվելու իշխանությունների կողմից բռնաճնշումներ կործադրելու եւ այլ մտածածին նույնաբնույթ հանգամանքների վերաբերյալ Մասնավորապես Վարույթի մարկապաստական տվյալներով հաստատվել է որ խմբի անդամները մի շարք անձ դրամադրել են նախապես մշակված տեքստեր այն մասին թե իբր Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականից հետո գործող իշխանությունների կողմից քաղաքական ճնշումներ են սկսվել հանրապետական կուսակցության անդամների եւ նրանց աջակիցների նկատմամբ որի արդյունքում չեն դիմացել հալածանքերին հետապնդումներին եւ հարկադրված լքել են հայրենիքը ինչի կապակցությամբ հրահանգավորումներ են կատարել եւ հորդորել քաղաքացիներին նույնությամբ չկրկնել տեքստի բովանդակությունը Ավելին, Խմբի անդամները նախապես մշակված տեքստերում հատուկ շեշտադրումներ են կատարել այն մասին, որ քաղաքական հայացքերով պայմանավորված հիշյալ անձանց կյանքին ու ազատությանը վտանգ է սպառնում։ Նրանք կործրել են իրենց բիզնեսը եւ այլ մտածածին կեղծ տեղեկություններ հայցելով օտարերկրյա կառավարությունը քաղաքական ապաստան դրամադրել իրենց։ Նախաքննության ընթացքում ձերկերված փաստական տվյալների հիման վրա հսկող դատախազի կողմից որոշում է կայացվել հանցավոր խմբի անդամներից 6-ի նկատմամբ անօրինական միգրացիայի կազմակերպման, ինչպես նաև գեղձ փաստաթղթեր կնիքներ պատրաստելու և օգտագործելու համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին, նրանցից 4-ի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել գալանավորումը, 1-ը նկատմամբ կիրառվել է գրավ, իսկ 1-ի նկատմամբ հայտարարվել է հետ Կրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Իրականացվում են քնչական անհրաժեշտ գործողություններ եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները հանցավոր սխեմայում ներգրաված անձանց ամբողջական ճշտanakը պարզելու եւ նրանց նկատմամբ քրեական իրավական ներգործության միջոցներ կիրառելու համար։ Ազգային անվտանգության ծառայությունը զգուշացնում է, որ իրեն վերապահված լիազորությունների շրջանակում, այսուհետևս համարժեք միջոցները ձեռնարկելու Հայաստանի հանրապետության քաղաքացիների օտարերկրյա պետություններ մուտքն ապորինի ճանապարհով կազմակերպող հանցավոր խմբերի բացահայտման ու մեгаվորներին քրեական պատասխանատվության ենթարկելու ուղությամբ։ Միաժամանակ տեղեկացնում, որ նշված հանցավոր արարքի համար Հայաստանի հանրապետության քրեական օրենսգրկով նախատեսված է ազատազրկում 4-ից 8 տարի ժամկետով։ Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով